Ալիքի Instagram-յան գործընկեր, IQ Pastor Instagram-յան blog։ Տասնամյակներ շարունակ մենք հավատում ենք, որ գիտենք ամեն ինչ երկիր մոլորակի տեկտոնական կառուցվածքի մասին։ Ի վերջո, մեզ դպրոցում սովորեցնում են, որ երկիր մոլորակը կազմված է 6, երբեմն 7 մայրցամաքներից, անվանելով նրանց Եվրասիա, Աֆրիկա, Հյուսիսային Ամերիկա, Հարավային Ամերիկա, Ավստրալիա, Անտարկտիդա և Գրենլանդիա։ Ես կպնդեմ հակառակը և կասեմ, որ երկիր մոլորակը կազմված է 7 մայրցամաքներից, եթե ներառենք նաև Գրենլանդիան, ապա դրանց թիվը 8 է։ Ինչպես? Ցանկանում ես իմանալ։ Եթե այո, ապա բաժանորդագրվիր Ալիքին և սեղմիր զանգակը։ Մեր նպատակն է մինչև մարտի 1-ը հատել 30,000 բաժանորդի սահմանը, իսկ դա կարող ենք անել միայն միասին։ Հաջորդ բացահայտումը լինելու է էլ ավելի հետաքրքիր և որ ամենակարևորն է, զարմացնելու է բոլորի, թե ինչ, բաժանորդագրվեք, իսկ մենք սկսեցինք։ Բայց նախքան հիմնական տեսանյութին անցնելը բոլորիդ առաջարկում եմ բաժանորդագրվել մեր հայ պրոֆեսիոնալ մարզիկ Սարգիս Համբարյանի YouTube-յան ալիքին։ Նա խաղում է ժամանակակից բոլոր գեյմինգ խաղերը։ Եկեք բաժանորդագրվենք և օգնենք մեր մարզիկին հատել 1000 բաժանորդի սահմանը։ Երբ խոսքը գնում է ինչ-որ մեծ բանի մասին, գիտնականները դժվարանում են այն դասակարգման ենթարկել։ Հիշում եք Պլուտոն մոլորակի դեպքը, երբ նրան փորձում էին որակավորել որպես մոլորակ։ Նույն բանն էլ մայրցամաքների դեպքում է, չկա դեռևս հստակ ճշգրտություն։ Իհարկե, ըստ Վիկիպեդիայի, մայրցամաքը երկրակեղևի խոշոր հատված է, որի մակերևույթի մեծ մասը գտնվում է համաշխարհային օվկիանոսի մակարդակից, այսինքն ծովի մակարդակից բարձր, ցամաքի տեսքով։ Շատ գիտնականներ ասում են, որ մայրցամաք նաև շարունակվում է համարվել երկրակեղևային հատվածը, որը արդեն ծածկված է ջրով։ Այսօր բոլոր մայրցամաքները արդեն մանրակրկիտ ուսումնասիրման են ենթարկվել, սակայն չնախատեսված հայտնագործությունները փոխել են իրադարձությունների ընթացքը։ Գիտնականները վաղուց կասկածում էին լրացուցիչ մայրցամաքի առկայության մասին։ Նոր Զելանդիան և Նոր Կալեդոնիան ցույց տվեցին, որ նրանք կարող են լինել մեկ մայրցամաքի խորտակված մաս։ Ուսումնասիրելով Նոր Զելանդիայի շուրջ օվկիանոսի խորությունը, երկրաբանները հայտնաբերել են տարօրինակ օրինաչափություն։ Փաստն այն է, որ երկրի ընդերքը կազմված է երկու մասից՝ օվկիանոսային և մայրցամաքային։ Օվկիանոսայինը կազմված է բազալտից, իսկ մայրցամաքայինը մեզ քչ հայտնի գրանիտից։ Խաղաղ օվկիանոսում տեղանքի ուսումնասիրության ընթացքում հետազոտողները անսպասելիորեն հայտնաբերեցին գրանիտային շերտ, որը բոլոր ցուցումներով կարող էր պատկանել միայն ընկղված մայրցամաքին։ Շուտով նրանք հայտնաբերեցին տարբեր տեսակի ժայռերի հրաբխային նստվածքներ և մետամորֆ, որոնք չեն կարող ձևավորվել օվկիանոսի հատակին։ Այս անսովոր տարածքը վերականգնելուց հետո գիտնականները հայտարարեցին, որ իրենց հայտնաբերվածը շուրջ 30 միլիոն տարի առաջ անցել էր ջրի տակ։ Զելանդիա։ Ահա, այսպես է կոչվում մեր մոլորակի 8-րդ մայրցամաքը, որը գտնվում է խաղաղ օվկիանոսի ջրերի տակ։
դրա հարավարևմտյան մասում։ Նոր մայրցամաքի տարածությունը զբաղեցնում է շուրջ 5 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք։ Դրա մեծ մասը, մասնավորապես 94%-ը գտնվում է ջրի տակ։ Վերերկրատարերի թվում են Նոր Կալեդոնիա կղզիները և Նոր Զելանդիայի հյուսիսային և հարավային կղզիները։ Զելանդիան գիտնականների գնահատումներով սկսել է հնադարյան Գոնդվանագեր մայրցամաքից անջատվել շուրջ 100 միլիոն տարի առաջ։ 2016 թվականին գիտնականների մի խումբ որոշեց ուսումնասիրություն կատարել խաղաղ օվկիանոսի այն հատվածներում, որտեղ գտնվում է Նոր Զելանդիան և Նոր Կալիդոնիան։ Օվկիանոսի խորքերից հանված քարերը ենթարկելով վերլուծության, գիտնականները հայտարարեցին, որ այդ երկրներին հարակից օվկիանոսային կեղևը կազմված է բազալտից, որը հայտնվել է վերջերս, ինչպես նաև ներառում է այլ տարեր, ինչպիսիք են ավազաքարային կրաքարը և գրանիտը, որոնք համընկնում են ցանկացած մայրցամաքի կեղևի կառուցվածքի հետ։ Մի քանի հետազոտություններից հետո մասնագետներին հաջողվեց վերականգնել խորտակված մայրցամաքի տեսքը տիեզերքից արբանյակների արված լուսանկարների շնորհիվ։ Զելանդիան խաղաղ օվկիանոսի հարավարևմտյան մասում ջրի տակ թաքնված հսկայական տարածք է։ Երկիր մոլորակի մակերևույթին տեսանելի է մայրցամաքի ընդամենը 6%-ը, Նոր Զելանդիան և Նոր Կալիդոնիան։ Եթե հնարավոր լիներ խորտակված մայրցամաքը բարձրացնել վեր, ապա այն կգտնվեր ծովի մակարդակից 1500 մետր բարձության վրա և աշխարհը կզարդարեր իր ամբողջ գեղեցկությամբ։ Մոտ 500 միլիոն տարի առաջ երկիր մոլորակի վրա գոյություն ուներ ընդամենը 2 գերմայրցամաք, դրանք են Գոնդվանան և Լավրազիան։ Գոնդվանան գտնվում էր հարավային կիսագնդում և իր մեջ ներառում էր Անտարկտիդան, Հնդկաստանը, Աֆրիկան, Հարավային Ամերիկան, Ավստրալիան և Զելանդիան։ Մեզոզոյան դարաշրջանում Գոնդվանա մայրցամաքը սկսեց աստիճանաբար բաժանվել և արդյունքում երկիր մոլորակի վրա հայտնվեցին ժամանակակից մայրցամաքները։ Զելանդիան ըստ ուսումնասիրությունների եղել է գործող մայրցամաք, նրա վրա եղել են անտառներ, մասնավորապես Սոչու անտառներ։ Արվելով հետազոտություններ Նոր Զելանդիայի Սոչու անտառներում, մասնագետները եկան այն եզրակացության, որ շուրջ 35 միլիոն տարի առաջ Զելանդիայի անտառներում քայլում էին դինոզավրերը։ Այս դեպքում հարց է առաջանում. ինչպես կարող էր նման հսկա մայրցամաքը խորտակվել։ Պատճառը մայրցամաքում գործող մի քանի հսկա հրաբուխներն էին, որոնք գործում էին շատ հաճախ, այսպիսով վերջ դնելով նախ կենդանական աշխարհին, իսկ հետո այդ հրաբխա ակտիվությունը պատճառ հանդիսացավ մայրցամաքի աստիճանաբար խորտակմանը։ Մայրցամաքի խորտակումը հասել է իր առավելագույն մակարդակին մոտ 30 միլիոն տարի առաջ և այժմ այն դանդաղորեն բարձրանում է դեպի վեր։ Մոտ ապագայում գուցե հնարավոր լինի գիտնականներին հայտնաբերել Զելանդիա կոչվող մայրցամաքը։ Նոր մայրցամաքի հայտնվելու պայմաններում համաշխարհային քարտեզի տեսքը կփոխվի հավիտյան։ Դե ինչ, այսօրվա տեսանյութը այսքանն էր։ Եկեք չմոռանանք բաժանորդագրվել ալիքին և հավանել այս տեսանյութը։ Եկեք այս տեսանյութի տակ հավաքենք 1500 լայք, իսկ հաջորդ տեսանյութը դուրս կգա, երբ ալիքը հատի 30,000 բաժանորդի սահմանը։ Իսկ ձեր հետ Ջոր Մարտիրոսյանն էր։ Եղեք հետաքրքրասեր, իսկ մենք դեռ կհանդիպենք։